Բարոյցես իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք միջազգայնագետ Արևելագետ Արարատ Կոստանյանի, շնորհակալություն պարոն Կոստանյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Կոստանյան, բնականաբար պիտի անդրադառնանք, հա, պատերազմական այն ամենին, ինչ տեղի ունեցավ եւ դրա շուրջ տեղի ունեցող զարգացումներին տարածաշրջանային։ Ամբողջ 44 օրերի ընթացքում խոսվում էր, որ սիրական վարձկաններ են մասնակցում պատերազմին։ Այդ մասին բարձրաձայնեց Ֆրանսիայի նախագահը, Ռուսաստանից եղան արձագանքներ։ Ի վերջո, ինչ եղան այդ վարձկանները եւ ինչու այսօր այդ մասին չի խոսվում։ Գիտեք, այո, ճիշտ են, իդեպ դրա մասին նույնպես պաշտոնապես իհարկե ավելի վաղ հայտարարեց Սիրիայի նախագահ Բաշար Ասադը իր հարցազրույցներում մեկում։ Նախ պետք է նշել իհարկե, որ այստեղ մեր հասարակության շրջանակներում թյուր ըմբռնում կա այդ սիրիացի վարձկան, սիրիացի ապեգիչ, այսպես թերմինի մեջ, որովհետև եթե նայենք խորքում, այո, մենք ասում ենք, որ սիրիացի վարձկաններ, բայց ամենևին արդյոք կարելի է այդպես սիրիացի գոչել, երբ նրանց մեծամասնությունը թուրքոման են, այսինքն թուրքական ծագում ունեցող, այո, Սիրիայի քաղաքացի են, բայց նրանք արյունով արաբ չեն, նրանց մեծ մասը թուրքեր են։ Իհարկե կան այնտեղ սուննի հատվածի, այսպես ծայրահայական թակվիրի, ուրեմն խմբավորումների ԱԱՊԳ-ներ, որոնք ենթակա են Թուրքիայի հրամանների եւ Թուրքիայի, Սիրիայի այն տարածքին, որտեղ վերահսկողություն ունի Պաստորեն Թուրքիան, այսինքն այդքան էլ Սիրիայի կողմից ուղարկված ԱԱՊԳ-ներ մենք չենք կարող ասել, եւ չենք կարող նաեւ ասել սիրիացի, երբ որ այդ սիրիացի քաղաքացին հանդիսանում է Թուրքիայի փան իսլամական, փան թուրական թուրանական քաղաքապահության ներքո, եւ այդ քաղաքացին մասնակցեց Սիրիան մասնադելու եւ իր երկիրը դավաճանելու գործունեության։ Այնպես որ ես ուզեցի սա բարձրապանել, որովհետեւ արիթ հանդիսացա, որովհետեւ հասարակության մեջ շատ մարդիկ այսօր սիրիացիներին, ուրեմն, այսպես տեսնում են որպես ԱԱՊԳ-ներ, եւ ես սա ուզեցի բարձրապանել, եւ նրանց դեղագայումը պատերազմական այդ շրջաններին շատ հետաքրական էր, որ նրանք հայտնվեցին Իրանի, մեր հետ ունեցած այդ 7 շրջանների Իրանի հետ սահմանի մոտակայքում, եւ սա նույնպես զարմանալի էր, թե այսպես հարց առաջացրեց, կարող է առաջացնել մարդկանցում, բայց մասնագետների համար պետք է դա հստակ լինի, որ ինչու այս ԱԱՊԳ-ները տեղակայվում են Իրանի մոտիկ սահմաններում, եւ Իրանը այդ պատճառով առաջի հերթին ունեցավ այդ մտահոգությունը, եւ այդ իսկ պատճառով մենք գիտենք, որ Իրանը իր զորքը, ուրեմն, ամբողջ սահմանում պատրաստ դիրքերում էին, որովհետեւ Իրանը հասկացավ, որ սա միայն Արցախի խնդրի ուղված պատերազմ չէ, որը նույնպես, որը իհարկե վերածվեց հայ ադրբեջանական պատերազմի, բայց միևնույն ժամանակ սա Ամերիկայի, Միացյալ Նահանգների եւ Թուրքիայի կողմից այսպես փորձ էր տարածաշրջանային պատերազմ ստեղծել, բադրվակ ընդունելով Արցախյան հիմնախնդիրը, այսինքն սա միայն մեր պատերազմը չէր, իհարկե Իրանը եւ Ռուսաստանը որոշ չափով լայնածավալ պատերազմի չմտան, բայց վստահ եմ, որ երկու կողմերն էլ ուրեմն հստակ գիտակցում էին, որ այս պատերազմի ուրեմն երկարատև շարունակությունը նաեւ թիրախ է, որ Իրանը եւ Ռուսաստանը այս տարածաշրջանում մուտք գործեն ոչ որպես թիվանակի դորեն, այլ ավելի ռազմական գործողություններով։ Այնուամենայնիվ այդ ԱԱՊԳ-ները դեռ մինչև այսօր չհստակեցվող սահմաններում մնացել են, թե ոչ։ Այո, եւ ավելին, ուրեմն այդ շրջաններում, որ նրանց խմբավորումների անդամները, նրանց բարեկամները, նրանց ծնողները, այսինքն եւ երեխաները գտնվում են Սիրիայում, այդ Իդլիբի, Իդլիբում եւ շրջակայքում, այնտեղ հայտարարություններ կար այդ խմբավորումների գովնագիցների, գրասենյակների կողմից, որ նրանք կարող են տեղափոխվել այս շրջաններ, որտեղ այսօր ադրբեջանական վերահսկողության տակ են, այսինքն ես փորձեցի դա ընդգծել,
նկալի ունենալով, որ այսինքն այդ տարածքը այսօր բնակեցվելու է ոչ միայն այդ ահաբեկիչներով մոտ 2000 որ եկել էին, այլ նրանց ցանկացողների, խմբավորումների, այլ անդամների եւ ընտանիքների նույնպես, այսինքն այդտեղ աբակա տեղի ունենալիք պատերազմի համար դա օգտագործվելու է Իրանի դեմ բնականաբար։ Իրանի դերը կարծես թե բավական պասիվացել է, հա, վերջին շրջանում, թեպետ մեծ սպասումներ կային նրանից, թե պատերազմի ժամանակ, թե որևէ կերպ, հա, տարածաշրջանում ակտիվության, բայց կարծես թե Իրանը մնաց ձեռն պահ։ Ինչու՞։ Առաջի պատճառը, որ ես կարող եմ ընդգծել, դա է, որ մենք Հայաստանը այս վերջին 2.5 տարիների ընթացքում շատ բացասական, ոչ թե բացասական, այլ Իրանի աչքով հակաիրանական քայլեր ձեռնարկեց, նամանավան այդ Իսրայելի դեսպանատան ուրեմն բացելու որոշումը, Իսրայելում Հայաստանի դեսպանատան, նրանք մինչ օրս հայտարարում են այդ ուրեմն այդ մտահոգությունը ունեն, եւ ես իրանագետ չեմ, բայց ես իրենց հայտարարություններից զգում եմ, որ նրանք շատ լուրջ են ընկալել այդ քայլը եւ մինչ այս օրս այդ դժգոհությունը բարձրացնում են։ Բացի դրանից մենք չենք իրականացրել Իրանի հետ ոչ մի այսպես բարեկամական աշխատանքների շարունակություն, որը ունեցել ենք Հայաստանի Հանրապետության հիմնադրություն 91 թվականից մինչ օրս։ Մենք հոլովել ենք, որ բարեկամական երկիրներ ենք, բայց այդ բարեկամության ստեղծման վրա, այսպես զարգացման քարեր չենք շարել այս 2.5 տարվա ընթացքին ոչ մի, կարծես Իրան գոյություն չունի մեր հարևանությամբ։ Մենք ուրեմն զբաղվել ենք շփախտապար այդ Եվրոինտեգրում գոչված խապկանքով, և ինչպես գիտենք, սեմինարի հաջորդող սմարթու իրավունքներ, չգիտեմ, կանանց իրավունքներ, երեխաների իրավունքներ, այնպես դպավորություններ ստեղծում, որ կարծես Հայաստանը Սուդան է, հասկանում եք, մարթու կանանց հանդեպ բռնություններ, եւ այդպիսի ֆիկտիվ, ոչ անհրաժեշտ, ոչ այժմեական Հայաստանի համար նյութերով զբաղվելու փոխարեն կամ Ֆրանսիա գնալու եւ Շանզելիզե եւ Թյուրեֆելի դիմաց նկարվելու փոխարեն լավ կլիներ մի քիչ Իրանում նկարվել, մի քիչ Իրանը ճանաչել, որովհետեւ մենք շատ հաճախ այսպես խապկանքի մեջ ենք, հա, մենք շատ հաճախ մոռանում ենք մենք ինչ տարածաշրջանում ենք, մենք մեր հարևանները ովքեր են եւ ինչ արժե համագարկի դեր մարդիկ են, եւ մենք որոնում ենք այսպես նոր տարածաշրջան, դա եւ դրա արդյունքը մենք ստացանք։ Պարոն Կոստանյան, խապկանք էր թե պլանավորված ծրագիր։ Իհարկե պլանավորված, բայց երբ հասած, բայց երբ, այո, իհարկե, երբ ուրեմն Ռեյգանի դնդեսական հարցերով խորհրդականը հայտարարում է, որ Վիկտորիա Նուլանդը այստեղ ՀԳ-ներին հավաքում է եւ քախնի հանդիպում է ունենում, եւ դրանից հետո ի հայտ է գալիս այս գունավոր հեղափոխությունը եւ դուխովը եւ դմդմփուն, դե բնականաբար ես այսինքն գոհում եմ հավատալու այդպիսի լուրջ մարդու ասածներին, որ ամերիկացի է, բայց այստեղ կա մեկ խնդիր, այստեղ նաեւ այդ հասարակությունը հավատում է, հասարակությունը իհարկե չեն կարող բոլորին այսպես հասարակություն ընդունենք, բայց մեծ հատվածը հավատում է այդ մտքին, որ մենք եվրոպացի ենք, մենք ուրեմն առաջին քրիստոնյա ժողովուրդ կամ ազգն ենք, բայց այսօր քրիստոնյա լինելը չափանիշ չէ եվրոպայի լինելու, հասկանում եք, եվրոպայում այսօր եկեղեցիների մեծ մասը թանգարանի է վերածվել, մենք երևի չգիտեմ նախնադարն ենք ապրում, կարծում եմ մենք, այսինքն եվրոպացի լինելը եւ քրիստոնեությունը, այսինքն շակաբո կամ համընկնող, մենք պարտավոր չենք լինել եվրոպացի, մենք պարտավոր ենք լինել հայ եւ պարտավոր ենք, այսինքն համահունչ լինել այս տարածաշրջանում, մենք մեր ավանդույթներով, մեր սովորույթներով, մեր ամբողջ այս պատմության ընթացքում
մեկ կոմ թողած Կիլիկյան Հայաստանը, մենք արևելքցի ենք։ Այ Կիլիկյան Հայաստանը այո ուներ այսպես եվրոպական արժեքների վրա ուրեմն հիմնված գրոնական եւ քաղաքապարախոսական համագարկ։ Բայց գիտեք, այսինքն ես էլ կցանկանայի, որ մենք լինեինք Շվեյցարիա այդ տարածաշրջանում, բայց դժբախտաբար սա է իրականությունը։ Եվ մենք չփորձեցինք տեսնել իրականությունը։ Թուրքիան կարողացավ տեսնել իրականությունը, դրեց ծրագիր, դրեց իր այս ուրեմն Մարշալի պլանից մինչև այս կողմ, ինքը այս վերջին 20 տարիներում արդեն տնտեսական միջազգային ուրեմն ուժերից մեկն է, դրեց ծրագիր եւ հասավ արդեն, ինչպես տեսնում ենք, փանտուրանիզմի կարդեսի ստեղծման մյուս կողմից Ադրբեջանը այդ հետամնաց երկիրը ունենալով այդպիսի նավթային բաշարներ, բայց գտնվելով այդպիսի հետամնաց վիճակում, կարողացավ գոնե այսպես իր ռազմական նավթը օգտագործել, որ կարողանա ինքը ռազմավես Հայաստանին գերազանցի եւ կարողանա այդ հողերը վերադարձնել։ Ինչու այդ երկրներում չի խոսվում դեմոկրատիայի մասին։ Թուրքիայում խոսում են եւ բանդարկվում են, Վրաստանում ընդհանրապես չի խոսվում, կարծում եմ, գներեք Ադրբեջանում կամ շատ թեթևագին նորից բանդարկում են։ Ես չեմ ասում մարդկանց վերցնենք բանդարկին եւ այլն, բայց իմ ասածը դա է, որ ինչու այդ կերծ օրագարկերը այդ երկրներում չկան։ Այդ երկրների սահմանները մեծանում են։ Արդեն թուրքական բանակը Սիրիայի հյուսիսում է, արդեն Լիբիա է հասնում, այդտեղ խնդիր չկա մարդու իրավունքների։ 100,000-ներով մարդ բանտերում է գցած Էրդողանի դեմ խոսելու մասին, ժուրնալիստներ, դասախոսներ եւ այլն, չխոսեմ Ադրբեջանի մասին։ Ադրբեջան աշխարի ամենա շատ TV ես հստակ հիմա չգիտեմ, կներեք, բայց ամենա շատ կորումպացված համագարկ ունեցող երկրներից մեկն է։ Ինչու այդ սիրելի հայերի բարեկամ, հայերի պաշտելի Եվրոմիությունը այնտեղ չի կարողացել այս կան կարողանալ ներթափանցել, որ այնտեղ կարողանան գունավոր հեղափոխություններ տեղի ունենան, բայց դա տեղի ունենում Հայաստանում ֆինանսավորություն, ֆինանսավորմամբ Սորոսյան գրասենյակների կամ արևմտյան գրանտների միջոցով։ Սա հարց է, չէ՞։ Այսինքն մենք պետք է, ես կարծում եմ, մենք պետք է ուշքի գանք եւ այս խեղ կատագություն, այս ՀԳՏ դարձած Հայաստանը պետք է վերջ գտնի։ Պարոն Կոստանյան, Միացյալ Նահանգներում մենք տեսանք վերջերս, որ կոնգրեսի վրա, հա, հարցակում եղավ եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները մեծ աղմուկ է բարձրացել, թե այս ինչ է կատարվում, բայց երբ Հայաստանում էր նույնը տեղի ունենում, Միացյալ Նահանգների դեսպանատունը լուռ էր եւ ըստ էության որևէ խնդիր չէին տեսնում այդ ժամանակ։ Ինչպես սա հասկանալ։ Ուրեմն սրա պատասխանը շատ հստակ է, սա այս դեմոկրատիա եւ մարդու իրավունքներ ստեղծված այսպես ճագետների մեջ խապկանքը, նրանք շատ լավ օգտագործում են այլ երկրներում հեղաշրջումներ եւ այլ երկրներում ներքին խռովություններ ստեղծելու համար, որ կարողանան ներխուժել եւ ներթափանցել եւ իրենց հսկվերահսկողության տակ վերցնել այդ երկրները։ Դա տեղի ունեցավ Սիրիան, այդպես սկսվեց։ Գիտեք, այս Սիրիայի արաբական գարունը սկսվեց եւ հասավ, այսինքն պատկերացրեք Թունիսից, Մարոկոից եւ այլն, այդ Եգիպտոսից, եթե ուսումնասիրեք այդ արաբական գարուն գոչված այդ տերմինը, սա նույնն էր, ինչ որ տեղի ունեցավ մեզ մոտ, դմդմհու Բարիս ունի մաստով, ամեն մեկ երկրում մի այլ լոզունգ, բայց գործառույթները, շարժարիտները, մեթոդները, Facebook-ները եւ այլն բոլորը նույնն են՝ գեղց լուր տարածելը, էյֆորիան տարածելը։ Երբ որ դուք կարդաք Ջին Շարփի գիրքը, այնտեղ շատ հստակ, այսինքն գրած է ինչպես պետք է տեղի ունենա, ուրեմն ոչ բռնի հեղափոխությունը։ Այս իրավիճակում ինչ ելքեր եք տեսնում եւ ինչպես պիտի շարունակենք ապրել այս տարածաշրջանում, հիմա արդեն ապաշրջափակման է գնում, մենք որևէ տեղ չենք պատրաստվում տեղափոխվել, ինչպես ենք ապրելու։ Գիտեք, շատ ցավալի է եւ շատ զարմանալի, այո, քաղաքականության մեջ զգացմունքներ գոյություն ունեն, ասում է, չէ՞, քաղաքականության մեջ բարոյականություն այդպեսի կատեգորիա չկա եւ այն, բայց թեգուզ ես համաձայն չեմ, բայց
երբ դեր տեղի էր ունենում պատերազմական իրավիճակ, դեր մեր գերիներ, անհայտ գորացներ եւ այսպես պաշտոնական Հայաստանի կողմից հնչում են Ադրբեջանի հետ սահմանների բացում, արևտուր, հասկանում եք, սա լավ, այս մարդիկ արդյոք մարդ չեն, արդյոք ռոբոտից են առաջացել, ես հարց եմ տալիս, ես ինձ եմ հարց տալիս, ես զարմանում եմ, այսին նամանամատ այսպիսի խայդարակ պարտությամբ դուրս եկած, ես գիտեք զարմանալի, այսինքն ինչ պիտի լինի դեր, քանի ցեղասպանություն պիտի անցնի դեր, որ հայ հասարակությունը հասկանա թուրքը, հասկանա թուրքի էությունը։ Հիմա մենք խոսում ենք հայերս այսպիսի ցեղասպանության, թուրքիզմի, պանթուրանիզմի եւ այն եւ այլն, օտարները մեզ հաջախ ասում էին, որ դուք չափազանցում եք, որովհետեւ դուք ունեք 100-ամյա կոնֆլիկտ եւ այլն, ցավ, ցեղասպանության հետևանք եւ այլն։ Սա իդեպ նույնը տեղի ունեցավ Սիրիայում, երբ հայ պատվիրակությունները Ասադի մոտ գնացին պաշտոնապես, հայտնելու, որ դուք սխալ եք անում, բացում եք սահմանները եւ տնտեսությունը այսպես արագ երկկողմանի այսպես գործարաններ գառուցել, գրասենյակներ եւ այլն, հայերը արդահայտեցին, որ մենք լավ ենք ճանաչում թուրքերին, սխալվում եք դուք այս որոշմամբ։ Իհարկե ասվեց, որ դուք չափազանցնում եք հայերդ, որովհետեւ, բայց փաստ ցույց տվեց, որ հայերը ճիշտ էին։ Այնպես որ տեսեք, Սիրիայի նման հզոր տնտեսություն ունեցող երկիրը չկարողացավ Թուրքիայի, ուրեմն, այդ սահմանների բացումի եւ այդ տնտեսական շատ արագ process-ների արդյունքում ազգային տնտեսությունը դուժեց եւ չկարողացավ դիմակայել, որովհետեւ շատ պարզ է, ինչքան էլ Սիրիայի, ուրեմն, տնտեսական այդ ներքին ազգային product-ների, այսպես COVID-ը ասած, որակը լավ լինի, գները հարմար լինեն, բայց Թուրքիան արտադրում է շատ ավելի մեծ քանակությամբ եւ այդ իսկ պատճառով ներգրողի համար շատ ավելի, այսպես, հարմար է, որ ավելի արժան ապրանք լինի եւ ինքը կարողանա ավելի շատ շահ ստանալ, շատ բնական է։ Իսկ պատկերացնում եք դուք Հայաստանում, երբ դա դեղի ունենա, երբ որ մենք տնտեսություն չունենք մեծ հաշվով, այսինքն սրա մասին լուրջ խորելա պետք, ես տնտեսագետ չեմ, հաշվարկներ եւ այլն հիմա ես չեմ կարող անել, բայց ես փաստի մասին եմ խոսում, որը տեղի ունեցավ Սիրիայում եւ Սիրիան դուժեց եւ այդ իսկ պատճառով սկսվեցին խնդիրներ ներքին, իհարկե ոչ հիմնական, բայց հետո հասավ այս վիճակին, որովհետեւ տնտեսությունը սկսեց Սիրիայի դուժել Թուրքիայի ապրանքների, այսպես հոսքի հետևանքով, այսինքն մենք հաշվարկել ենք, որ թե մենք այսպես սիրողական մտածում ենք, սահմանները բաց լինի, այո, արևտուր կզարգանա, կամ, չգիտեմ, եվրոպացիները, այսօր եվրոպացիների խոսքը չկա, չէ՞, ամերիկյան դեսպանատունը այս 44 օրվա ընթացքում ինձ թվաց արձագուրդի են գնացել արդյոք, մարդու իրավունքների, ուրեմն, ոտնահարում չկար, չէ՞, երբ գլուխներ էին կտրում ադրբեջանցի զինվորները, այդ մարդու իրավունքների խնդիր չէ։ Այնպես որ ես կարծում եմ, տնտեսագետները պետք է լուրջ այսպես հաշվարկներ անեն, որ ինչ առավելություններ եւ ինչ վնասներ տնտեսական դաշտի վրա մենք կարող ենք ունենալ եւ այդ երկու, ուրեմն, այսպես երկու կողմը այսպես գշրելուց հետո գալ եզրակացությամ, որ ինչ պետք է արվի կամ ինչ պայմաններով պետք է այդ սահմանը բացվի, իսկ քաղաքական առումով Թուրքիայի հետ սահման բացելը մենք գալիս ենք երի այդ նույն խնդրին, ինչ 2008-ին էր կարծեմ, չէ՞։ Հայտնի ֆուտբոլային դիվանագիտությունը։ Այո, հիմա այսինքն ես կարծում եմ Թուրքիան հիմա շատ ավելի ագրեսիվ պահանջներ է ունենալու, քանի որ ինքը, ուրեմն, կարողացավ մուտք գործել մի պատերազմի, որ ինքը իրավունքը չունի, նա իր պատերազմը չէ, միջազգային իրավունքի խախտում է սա, եվ ինքը կարողացավ տնորինել այդ պատերազմը օթայինով եւ այլն եւ այլն, եւ այսօր կարծեք Թուրքիայի մեղադրող էլ չկա, այսինքն Պուտինը հերախոսազանք է ունենում Էրդողանի հետ եւ իրար հետ այսպես հայտնում են այդ հանդիպումների, ուրեմն, դեր ունեցած հանդիպման արդյունքները,
ես կարծում եմ հիմա շատ ավելի սխալ է գնալ Թուրքիայի հետ բանակցությունների այդ խնդրով, որովհետև հստակորեն Թուրքիան պիտի կարողանա պարտադրել այսպիսի իշխանությունների, որ սահմանները որոշվեն եւ հայությունը այլևս ոչ մի իրավունք չունենա պահանջելու ուրեմն իր պատմական արևմտյան Հայաստանի հողերը։ Պարոն Կոստանյան, Ռուսաստանի եւ Թուրքիայի չերկխոսելու այլ ընտրանքը պատերազմն է, հա, ինչը բազմաթիվ փորձագետներ կանխատեսում էին, որ Արցախյան հիմնախնդիրը շուրջ պատերազմը կարող է վերաճել ռուս-թուրքական պատերազմի, ավելի մեծ մասշտաբներ լինեն եւ այլն։ Այս իրավիճակը ցես այլևս հաղթահարված է, թե դեռ այդ վտանգը շարունակվում է դամոկրատիան սրի պես կախված մնալ։ Տեսեք, Ռուսաստանի հարցը այսօր շատ վերուզաբաններ, որոնք իհարկե ավելի այսպես ոչ ռուսամետ կամ չեմ ուզում հագարուս բառ օգտագործել, բայց ավելի արևմտամետ կամ չեզոք, նրանք այսպես իհարկե նուրբ մեղադրական այսպես ոչ են որդեգրել Ռուսաստանի հանդեպ, որ Ռուսաստանը չունեցավ այսպես ավելի մեծ ռազմական գործունեություն։ Մյուս կողմից իհարկե որոշները տեսնում են, որ սա հին ուրեմն այսպես ռուս-թուրքական համացայնություն էր եւ հայոց իրավունքները ոտնահարվեցին եւ այլն։ Իհարկե այս երկու տեսակետների առանցքում ես կարծում եմ եւ որոշ մարդիկ նույնպես ես կարծում եմ, որ ռուս-թուրքական պատերազմը այս տարածաշրջանում լինելու է անկասկած, որովհետև Թուրքիան ունի, ինչպես նշեցի մի քիչ առաջ, ունի այդ փան-թուրանիզմի ցանկություն եւ այսօր ավելի այսպես ցայդուն է երկու պատճառով։ Մեկը նշեցի նրա դնդեսական զարգացումը, առաջընթացը, այսպես։ Երկրորդ իհարկե Չինաստանի ուժեղացումն է եւ Չինաստանի այսպես այդ մեկ կոդի մեկ ճանապար, ուրեմն թեպի այս կողմ, թեպի արևելք հասնելն է։ Այդ իսկ պատճառով այստեղ մեծ հաշվով աբակային, ես չգիտեմ դա 5 տարի հետո թե 10 տարի հետո, մեծ հաշվով բախումը ոչ միայն ռազմական, այլ դիրելու լինելու է մեծ հաշվով կենտրոնական Ասիայում։ Այսինքն ով կարողացավ հսկել իր կոնտրոլի տակ վերցնել կենտրոնական Ասիան, նա դառնում է այսպես կամ մի քանի գերհզոր պետություններ դառնում են ԱԲԿ-ի այսպես աշխարհի գերհզոր կամ ամենահզոր պետություններից մեկը, որովհետև այսօր Եվրոպայում արդեն ինչ տեղի է ունեցել, Եվրոպան ինչ կարողացել է արդեն ցույց է տվել աշխարհին։ Նա ծերացած մի տարածք է, նա չունի ոչինչ ցույց տալու։ Իսկ աշխարհում այսօր կան այսպես երկու տարածաշրջաններ, որը զարգանալու պոտենցիալ ունեն։ Մեկը Ասիան է, ինչպես տեսնում ենք, զարգանում է, Չինաստան եւ Չինաստանի այդ հարագից բոլոր շրջանները, երկիրները, Հնդկաստան, Մալազիա, Ինդոնեզիա, Սինգապուրը արդեն իրեն այսպես ամենա top ուրեմն level-ի վրա է, բայց մյուս երկիրները, երբ որ այս երկիրները, երբ որ այսպիսի արագ զարգացում են ունենում, արդեն աշխարհը թեքում է բնականաբար այդ կողմ։ Այսինքն պատկերացրեք, Ինդոնեզիան 300 միլիոն բնակչություն ունի եւ այսօր այդտեղ մեծ մրցակցություն է գնում չինական եւ ամերիկյան շահերի եւ գործարանների։ Այսինքն դուք եթե տեսնեք այդտեղ ինչպիսի մեծ գործարաններ չինական եւ ամերիկյան մուտք են գործում, Եվրոպան ինձ թվում է մնաց, օրինակ Իտալիայում կարող եք գնալ սուրճ խմել, սպագետի ուտել, նկարվել, բայց արդեն վերջ, Եվրոպան տալիք ոչ մի բան չունի աշխարհին։ Իսկ կենտրոնական Ասիան բնականաբար նույնպես ունեն մեծ բնակչություն եւ ունեն բնական հարստություններ, որը այսինքն այդ ժողովրդի որպես աշխատուժ կոവിഡ് ասած օգտագործելով նրանք կարողանալու են այդ հարստությունները վերանել եւ ով տիրելու է այդ տարածաշրջանին, ինչպես որ ասեցի, կարողանալու է այսինքն մեծ այսպես տնտեսական կարողություններ ավելի կուտակել եւ պարզ է, որ Թուրքիան ինչու հասնում է Ղազախստան եւ գնքում է այսպես ԱԲԿ-ի ռազմական ինչ որ
բայրակտարների եւ այլն այդ վաճառքի Թուրքիան հետ քաշվեց Սիրիայից, հա, եւ արդյոք համաձայնության եկան Ռուսաստանն ու Թուրքիան Սիրիայի հարցում։ Ես վերադառնամ ձեր հարցին Ռուսիայի մասնավորապես, ես ինչու գնացի մինչեւ Չինաստան, որովհետեւ տեսեք, այս պետք է հստակորեն մենք երկուքից այստեղ նշենք։ Երկուքից ուրեմն աշխարը գտնվում է, այո, ունեն բոլորը իրենց անձնական շահերը, բայց այսօր գոյություն ունի արդեն երկբևեր աշխարհ։ Ուրեմն հստակ օրեն Չինաստան, Ռուսաստան հիմնական այս տարածաշրջանում, ուրեմն Իրան, Հայաստանը, ուրեմն Հայաստանը, ուրեմն այս երկբևերի ուժեղացման ժամանակ նա թեքվեց արևմուտքի գոմը, ծերացած արևմուտքին, այսինքն մենք մեզ վադություն անելով ենք զբաղված եւ մենք գնում ենք հակաչինական ալյանսի մեջ ենք մտնում, պատկերացնում եք, որը պաշտպանում է ույղուրների շահերը եւ որը այսօր ույղուրների ուրեմն ույղուրների տերերը հարձակում են մեր վրա եւ ույղուրների եղբայրները, որոնք նույն խմբավորման մեջ իրար հետ ապրում են, հաց են ուտում եւ զինվում են, գալիս են Սիրացի ԱՊԳ-ի չոր ասում են, գալիս են մեր գլուխները կտրելու։ Դուք այսպիսի խայտարակություն աշխարհում տեսել եք։ Այսինքն մենք պաշտպանում ենք մեր ճշնամիների շահերը միջազգային հարտակներում։ Սա ի վերջո դավաճանություն էր, ինչ էր, ինչպես դուք կգնահատեք։ Իհարկե հիմա ասում ենք, չէ՞, դավաճանություն, դավաճանություն, բայց մենք դա որոշ մենք չենք կարող այսպես, ես այդ բարերին այդքան կոմ չեմ, դա պետք է դատական, դա պետք է ռազմական տրիբունալով այս բոլոր հարցերը հստակեցվի։ Դա դավաճանությունը չեմ կարող համարել, այն իմաստով կարող եմ եւ չեմ կարող։ Կարող եմ այն իմաստով, որ երբ յուրաքանչյուր քաղաքական գործիչ, եթե մուտք է գործում քաղաքականության մեջ, նույնիսկ եթե նա հավատա այսպես արևմտյան, ինչպես ասեցինք, արժեքներին, նույնիսկ եթե նա այսպես դեսնի, որ արևմտյան արժեքները այսպես թրական ինչ-որ նորություններ կարող են Հայաստանում բերել, դա չես կարող բնականաբար դավաճանություն համարել, նա այդ մարդը այդ արժեքներին հավատում է, լինի դա սխալ թե ճիշտ։ Բայց այնպիսի մարդիկ, որոնք հիմա իշխանության են, երբ ուրեմն Նիկոլ Փաշինյանը հանցինս, երբ նա 2011-ին հոդված է գրում, որ Մեղրին պետք է հանձնել Թուրքին եւ Ամերիկացուն, բայց ոչ Ռուսաստանին, արդեն ես այստեղ այսպես մտահոգվելու առիթ եմ ունենում, այսինքն դու աշխատում ես փաստորեն քո երկրի միակ դաշնակից երկրի դեմ, եւ դու քո հողը պատրաստ ես հանձնելու Թուրքին եւ Ամերիկացուն, նա երևի կոբլի, երևի ուրեմն այսպես առաջարկի պլանի հետ կապ ունի, չգիտեմ, նա իր հոդվածն եւ տպված է իր թերթում, սա ինքնին արդեն դավաճանություն եմ ես համարում, անգախ պատերազմական իրավիճակում ինչ է տեղի ունեցել, ինչ սխալներ կամ դավաճանություն, դա թող պարզաբանեն ուրեմն ապակային ռազմական տրիբունալը, բայց սա ինքնին արդեն քո երկրի հանդեպ դավաճանություններից մեկն է։ Երբ որ դու ուրեմն պատրաստում ես մեկնել Ռուսաստան, Պուտինի եւ ուրեմն Ալիևի այդ երագոմ ուրեմն բանակցություններին, մեկնելուց առաջ հոդված ես գրում եւ մեղադրում ես Ռուսաստանին, եթե սա դավաճանություն չէ, ապա ի՞նչ է։ Դե պատասխանն էլ ստացավ։ Պարզապես, չէ, դուք որ ասեցիք, որ հարցրեցիք դավաճանություն, լավ, դավաճանություն, այսինքն Ռուսաստանը փաստացի այսօր փրկեց Արցախի հայությանը մեկ անգամ եւս ցեղասպանվելուց։ Սա եթե մենք Ռուսաստանին կողմ ենք, Ռուսաստանին հավանում ենք, Պուտինին հավանում ենք, չենք հավանում, սա լրիվ այլ հարց է, բայց կա փաստ։ Այսօր Արցախը փրկեց Ռուսաստանի խաղաղ զորքերը, չէ՞։ Եվ այսինքն կներեք, բայց Հայաստանի նման փոքր երկիրը նվաստացուցիչ պատերազմ տեսած ուրեմն ղեկավարը նախքան Ռուսաստան գնալը մեղադրում է Ռուսաստանին, սա դուք դրամաբանական եք համարում։
Եվ դավաճանության մեկ հարց, որ այսօր այո, մենք ամեն ինչ արեցինք, որ մենք օտարենք Իրանը նույնպես մեր տարածաշրջանից։ Եվ այսօր այդ մեղրի, ուրեմն, այդ քարտեզը, որ մենք տեսանք երկաթգիծի եւ այլն, դա արդեն դարձնում է այսպես Սյունիքը ոչ կարևոր ինչ որ մի տարածք Իրանի համար, մեր Իրանի եւ Հայաստանի հարաբերությունների ստրատեգիական կողմից նայելով, որը այլևս հարցին կարող են Նախիջևանում նրանք իրենց այսպես տրանսպորտի խնդիրները լուծել։ Այսինքն մենք նաև օտարվեցինք Իրանից, որը մեր բարեկամ երկիրն է դարաձաշրջանում։ Հանուն ինչի՞, հանուն Թուրքիայի ուրեմն մուտք տարածաշրջան, այսինքն մեր այսօրվա տնտեսություն ապակայի այս կարդեսին նայելով, ինչքան էլ այսպես այդ երկաթգիծը տանում է Ռուսաստան, որը շատերը այսօր ոգևորվել են Հայաստանում, բայց Ռուսաստանը այնտեղ է, այստեղ կողքը ուրեմն Թուրքիան է եւ Ադրբեջանն է, որ դու օտարում ես այսպես Իրանը, գալիս ես Իրանին այսպես մինիմալ տերագադարություն քո տարածաշրջանում, փաստորեն այսօր մեր գոյության միակ գրավականը, սովից չմեռնելու միակ այսպես գրավականը Թուրքիան է փաստորեն, եւ առանց ամաչելու բարձանում այսպեսի հայտարարություններ են անում, որ տարածաշրջանը պիտի շատ արագ զարգանա։ Պարոն Կոստանյան, դուք խոսեցիք, որ Արցախահայությանը փրկեցի վերջո Ռուսաստանը, բայց Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյան իր վերջին հոդվածում բոլորովին այլ շեշտադրումներ էր անում, մասնավորապես նշելով, որ փրկիչ երկրներ մի փնտրեք, նա ասում է, որ բարեկեցության եւ ապահովության հետևից ընկած ճիշտ ճանապարհ ենք փնտրում, բայց բոլորովին մոռացել ենք, որ այդ ուղին գտնվում է մեր աչքերի առջև եւ կոչվում է անկախ Հայաստանի Հանրապետություն։ Իհարկե գեղեցիկ են այս խոսքերը, սակայն իրականում եւ գործնականում որքանով ենք այսպես միայնակ հպարտի աչքերով կարողանալու գոյատևել։ Գիտեք, շատ նման է ինքը ուրեմն այդ քաղաքական գործիչներին 1920 թվականի, երբ մեծ-մեծ այսպիսի ջարեր էին ասում եւ Ֆրանսիայում հուշեր էին գրում։ Հիմա ինքն էլ ուրեմն Անգլիայում այսպիսի գեղեցիկ 4-րդ հանրապետության վերաբերյալ ստեղծման այսպիսի փոքր հոդվածներ է գրում, որը լավ գլիներ այդ հոդվածների, այդ հոդվածի բաղադրության ուրեմն 0.0001-ը ինքը կարողանար իրականացներ, երբ նա 2.5 տարի ավել նախագահ էր։ Այո, ինքը նախագահ է, վարչապետի ուրեմն այդ առավելությունները չուներ, բայց նա ապրելով այդքան տարի Անգլիայում, նա շատ հեշտորեն Էլթոն Ջոն հրավիրելու փոխարեն նա կարող էր ստեղծել լուրջ գիտական կենտրոններ եւ ուրեմն հրավիրել լավ դասախոսներ Անգլիայից տարբեր բնակավարներում, եւ այո, այստեղ ահա ես կարող եմ գնահատել այս արևմտյան արժեքները։ Ես սովորել եմ արևմտյան ուրեմն երկրում, երկրներից մեկում, եւ ես գնահատում եմ այդ կրթությունը, բայց ես չեմ գնահատում նրանց արտաքին քաղաքականությունը այս ուրեմն մեր ծառ արևելքում, Սիրիայում եւ այլուր Լատին Ամերիկայում, եւ այն եւ դա այլ հարց է, բայց կա այդպիսի ուրեմն գովելի երևույթներ արևմուտքում, որը գրթություն է եւ դա գաղտնիք չէ։ Այսօր դուք բացում եք ուրեմն համալսարանների, աշխարհի լավագույն համալսարանների ուրեմն ցանգը եւ տեսնում եք այնտեղ լավագույն համալսարանները Միացյալ Նահանգներ, Անգլիա, Ավստրալիա։ Լավ, դուք եթե այսպես, մենք հայերս եթե այսպեսի հնարավորություն ունենք Արմեն Սարգսյան անհատով, նա ինչ արեց այդ ուղությամբ, դա բարդ էր։ Նա անընդհատ քննադատում են Իգոր Փաշինյանին, որ նա չի կարողացել գործողություններ իրականացնել, որովհետև չունի վարչապետի լիազորություններ։ Եղբայր, ինչպես որ ասացի, այդպիսի գետրոն ստեղծելը Օքսֆորդի, Քեմբրիջի չենք կարող, բայց այնտեղ կան այլ համալսարաններ, որոնք կարող էին մի ջուղ, մի ֆիլիալ հիմնել Հայաստանում։ Այդ ես չեմ կարծում, որ դա այդքան բարդ process էր։ Նա այդ օթանավոն կարելի էր այսպես
COVID-ը ասած լցնել մասնագիտական Oxford-ի, Cambridge-ի գրքեր եւ ուսանողության համար դա վստահեմ կրթության մասին, բայց անգամ պատերազմական օրերին մենք որևէ գործունք հայլեր չտեսանք նախագահի կողմից, բացի այն, որ նա վստահեցնում էր, որ ադրբեջանական նավթամուղին British Petroleum-ի հայտնի չեն առնում։ Չէ, ես գիտեք, որովհետեւ իմ միտքը եկավ, ես տնտեսագետ չեմ, որ կարողանամ այսպես խորհուրդ տալ, որ նա ինչ կարող էր անել կամ Անգլիայի եւ Հայաստանի միջեւ, այսինքն տնտեսական կամ ֆինանսական, ես դա դրա մասնագետը չեմ, բայց իմ կարճ խելքով ես կարծում եմ, որովհետեւ ես դա տեսել եմ, ես այնտեղի ուրեմն գրադարանները տեսել եմ, այդ համալսարանների ներսի գրադարանները տեսել եմ, եւ ես կարծում եմ, որ դա ինքը ամենափոքր բաներ որ կարող էր անել, երբ որ ինքը, որովհետեւ ինքը միշտ խոսում է գիտության մասին, չէ՞, արեմդյան արժեքների գիտությունը հասել է ինքը ֆիզիկոս է, գիտություն, դրա համար ես ասում եմ, դա ամենահեշտ բանն էր, որ նա կարող էր անել։ Նա նույնիսկ կարող էր, օրինակ, այստեղի համալսարաններին, ԵԲ-ի, չգիտեմ, որը որ լինի, նա կարողանար այդ մեծ Oxford-ի, Cambridge-ի data-ից կարողանայինք մենք օրինակ օգտվել, որովհետև եթե ուսանող չեք, չեք կարող օգտվել, բայց ինքը կարող էր ինչ-որ մի լիցենզիայով, մի օրինակ այսպես կապ լիներ մեր ուսանողական, եւ նա կարող եմ, ես սա ասում եմ, որ իսավ սրդե, որ ես, այսինքն, իմ մասնագիտության մեջ ես այդ գրքերը գնում եմ, բայց մարդիկ կան, որ չունեն այդպիսի հնարավորություն, եւ դա կարող էր աներ, այսպես մեծ-մեծ խոսալու փոխարեն, դա մինիմում այդ ամենահեշտ բաներ, որ կարող էր արվել երդասարության համար, ավելի արդյունավետ, քան երեխաներին պաղպաղակ հյուրասիրելը։ Պարոն Կոստանյան, ամփոփելով հազրույցը, աշխարհը գնում է դեպի միավորման, դուք ասում եք արևմուտքի հետ հույսեր կապելն անիմաստ է, հետևաբար որն է մնում մեր այլ ընտրանքը, ընդհանրապես ինչ կասեք Ռուսաստան-Բելարուս միութենական դաշինքի մասին։ Տեսեք, հիմա իհարկե իմ ցանկությունն է, որ մենք, ես չեմ ասում, մենք ստրգանանք կամ մենք ուրեմն մի միության անդամ լինենք, բայց մեր իրավունքները չունենանք, մեր լեզուն չունենանք, մեր մշակույթը չունենանք, մեր խոսքը չունենանք ուրույն։ Բնականաբար ոչ, եւ այս իմաստով, բայց այստեղ կա համտանկության գոյության խնդիր։ COVID-ը ասած, երբ սա յուրաքանչյուր երկիր, որ պատերազմի մեջ ներխուժում է եւ տեսնում է դիմացին, որ չի կարողանում դիմադրել, բնականաբար նա պիտի ավելի առաջ գնա, COVID-ը ասած նա պիտի փոգի, ինչ հնարավոր է, եւ ինչպես տեսանք, չէ, սոտք 20 հոգով դուրը ջարդում են, մտնում են, ոչ հարցնող կա, ոչ բանանող կա, այսինքն տենում ենք շուրնուխ ինչ եղավ, չէ, նրանք հիմա ով կանգնացրեց այդ մարդկանց, Արմեն Սարգսյանի նամակը, թե Ռուսաստանը, ով կարող է աբակային նրանք Սյունիք ավելի ներթապանցեն Արմեն Սարգսյանի նամակը, թե Ռուսաստան։ Այսինքն, գիտեք, այսպիսի խոսքերով քանի 100 տարի այս խեղճ ժողովրդին խաբեության են մատնել ուղղակի, անգործությունից այսպիսի բաժակաճարեր ուրեմն բարձրացնելով։ Հիմա մենք հիմա ներկա պահին մենք ունենք անվտանգության խնդիր, սա բոլորի համար պետք է Հայաստանը պարզ լինի, եւ այս տարածաշրջանում ինչպես տեսանք, Հայաստանը ի զորու չէ դիմադրելու Թուրքիա եւ Ադրբեջան եւ իսրայելական բարձր տեխնոլոգիաների զենքեր եւ իսրայելցի մասնագետներ։ Սա, գիտեք, հիմա ընդդիմությունն էլ այսպես մեղադրում են իշխանությունների համար, այո, ես էլ եմ մեղադրում, ես 2.5 տարի է խոսել եմ սրա մասին, բայց երբ որ նայում ենք այսպես մի քիչ 44 օրվա մեջ, երբ որ մենք կարողացանք դիմադրել այսպիսի մեծ ուժերին, իհարկե Ռուսաստանը կանգնացրեց, բայց էլի նորից եմ ասում, մենք չպետք է այդքան ընկճված լինենք այս իմաստով, որ մենք կարողացանք բոլոր սխալներով հանդերձ, բոլոր այս իշխանության բերած չարիքի հանդերձ մենք ինչ որ մեր վիճակը այդքան ես չէի թերակնահատի, այո, բարդություն է, բայց այդքան չէի թերագնահատի պատերազմական վիճակը ուրեմն հաշվի առնելով, բայց այսօր ով կարող է երաշխավորել, որ Թուրքիան նկարդումներ չի ունենալու մեր հանդեպ,
ով կարող է երաշխավորել, որ Ադրբեջանը ավելի ցանկություններ չունենար։ Այո, հանդիպում եղավ, այո, երկկողմանի պայմանավորվածություններ կան, բայց աշխարհում մենք գիտենք շատ, որ պայմանավորվածությունները շատ անգամ ուրեմն աղբարգ են ուղարկվում այդ թուղթը եւ այդ ստորագրությունը, եւ Սովետ Միության եւ Գերմանիայի նման երկրների միջեւ ուրեմն պայմանավորվածությունը խախտվեց, այլ ինչի մասին է խոսքը։ Այսին երբ այսպիսի բարբարոս ժողովուրդներ երկու կողմից, Թուրքիան իհարկե մի քիչ ավելի զարգացած, բայց Թուրքիայի այս սահմանի ժողովուրդը, որ ուրեմն ապրում են, կան այնտեղ ադրբեջանցիներ եւ նրանք չեն էլ տարբերվում այն ադրբեջանցիներից, այսինքն մենք տեսնում ենք, չէ՞, այդ ուրեմն մեր գերիների հետ ինչպես էին վարվում, նրանց բարձրացրած այդ ձերքի նշանը, որը ուրեմն գորշ գայլերի, այսին Ադրբեջանը զարմանալիորեն այս վերջի տարիներին փաստորեն որտեգրեց ավելի թուրանական, ոչ թե պրոիսլամական քաղաքականի, այլ զուտ թուրանական, երբ որ յուրաքանչյուր զինվոր հայ դանչելու ժամանակ կամ Շուշի եկեղեցու վրա ուրեմն կանգնած ժամանակ նա բարձրացնում է այդ ձերքով այդ նշանն է անում գորշ գայլերի։ Հիմա դուք ինչ խաղության մասին եք խոսում, ինչ սահմանի։ Նախկինում կատակում էին Ալիևի հայտարարություններին, ասում էին, որ դա լուրջ չի Հայաստանում, Հայաստանի քաղաքական գործիչները, որ դա լուրջ չի եւ դա ուրեմն զուտ Ադրբեջանի հասարակության ոգևորելու համար են, եւ տեսանք, որ շատ էլ լուրջ էր այդ հայտարարությունները։ Մնաց մի հայտարարություն, երկու հայտարարություն, Սևան ու Երևան։ Այսինքն ես չեմ կարծում դա զուտ հայտարարություն լինի, երբ այսօր ադրբեջաներեն ուրեմն գրքեր են տպվում, որ Երևանը հին ադրբեջանական քաղաք է, հայերն են եկվոր։ Ինչու պետք է նրանք այդպիսի ծախսանեն, կոբիդ ասած, երբ որ նրանք չեն ուզում դա հավատացնել իրենց հասարակությունների։ Այնպես որ ես կարծում եմ, վերջնական այսպես խաղաղության եւ այդ սովետական միության եղբայրական ժողովուրդների նոստալգիայի մեջ այսպես ընկածներին շատ խորտ կտայի շատ չուրախանալ, եւ այստեղ լուրջ խնդիրներ են լինելու։ Թեկուզ եթե այդ ուրեմն երկաթգիծը կառուցվի, ես կարծում եմ, որ շատ հնարավոր է այդ ապրանքների կողություն լինի կամ գրակոց լինի երկու կողմից, որովհետև սա պատերազմ է, այսքան զոհեր ունենք, այսքան զոհերի չեն, տանիքներ կան, ընկերներ կան եւ այլն եւ այլն, խոսում են այսպես սահմաններ բացելու, խաղաղություն եւ այլն, կարծեք ոչ մի բան տեղի չի ունեցել։ Իսկ ինչի առաջարկում ընդդիմությունը, պարոն Կոստանյան, նույն արտաքին մարտահրավերներին դիմակայելու համար, հա՞, հաշվի առնելով տարածաշրջանում հնարավոր վտանգները եւ այլն։ Ես քաղաքական գործիչ չեմ, այսինքն քաղաքականության մեջ այդպես ընդգրկված չեմ, այո, մասնակցել եմ այդ երդերին եւ այլն, հետեւում եմ, բայց ես անդամ չեմ ինչ որ այդ 17 կուսակցությունների, որ կարողանամ իրենց կողմից բարձրացնել, բայց ինչպես որ Վազգե Մանուկյանի ուրեմն հայտարարությունների մեջ, ուրեմն ամենակարևորը, եւ պարոն Վանեցյանն էլ նույնպես այս հարցի հետ ուրեմն այսպիսի հայտարարություններ արվեց, որ անվտանգության խնդիրը պետք է ուրեմն առաջնային լինի, եւ Ռոբերտ Քոչարյանը նույնպես այս հարցում անվտանգության խնդրի հարցում նա այսպես խորհուրդ տվեց, որ պետք է Ռուսաստանի հետ համատեղ աշխատանք տարվի։ Վասկե Մանուկյանը կարևորեց Ռուսաստանի եւ Չինաստանի հետ Իրանի հարաբերությունները, որ ես ամբողջությամբ կիսում եմ այդ հարցում, դա շատ լավ կլինի, որ մենք կարողանանք վերականգնենք մեր հարաբերությունները։ Գիտեք, դիվանագիտությունը դաշնակից գտնելու արվեստ է։ Բարեկամներին եթե դու կարողացար դաշնակից դարձնել, դու արդեն հաջողված ես, բայց մենք մեր բարեկամներին ոչ թե դաշնակից դարձրեցինք, մենք դաշնակ դարձրեցինք կամ անտարբեր Իրանի, ինչպես տեղ ունեցա, կամ Թշնամի, ինչպես Չինաստանը։ Պատկերացնում եք, այսինքն Չինաստան այսօր ներկա պահին, սա բոլոր
ուրեմն IMF-ը եւ այն եւ այլն, բոլոր այդ միջազգային կառույցները, նույն Ամերիկան հայտարարել են, հայտարարեցին այս արդեն վերջերս, որ Չինաստանը այսօր առաջին տնտեսական պետությունն է արդեն։ Պարոն Կոստանյան, ձևավորում է նաև կուսակցությունների մեկ այլ դաշինք, որոնք հստակ առաջարկում են ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուն նոր միության։ Պետք է սրա վերաբերյալ ձեր կարծիքը եւ որքանով է այն իրատեսական եւ հնարավոր ելք մեզ համար։ Նկատի ունեք այդ միութենական, միութենական Հայաստան-Ռուսաստան-Բելարուս միութենական դաշինքին միանալու Ես տեսնում եմ Հայաստանի համար, ես տեսնում եմ դա ամենա իրատեսական այս դաշինքը կլինի, որովհետև ինձ հաճախ հարցնում են, որ դուք լինելով սփյուռքահայ եւ սովորելով արևմտյան երկրներում, ինչ եք այսպես ռուսամետ, բայց պետք է իրատես լինել։ Հայամետ այս դեպքում։ Հայամետը բոլորս հայամետ ենք։ Ինչպես որ նշեցի, կան ուժեր, որոնք, ասենք, ավելի արևմտյան թեկում ունեն, ավելի այսպես պատկերացում ունեն։ Ես այդ մարդկանց դեմ չեմ խոսում։ Այդ մարդիկ իրավունք ունեն իրենց այսպես տեսակետ ունենալ։ Ես այդ մարդկանց դեմ չեմ խոսում։ Ես խոսում եմ այն մարդկանց դեմ, որոնք առանց իզմերի, բայց այսպես արևմտյան ՀԳ-ների միջոցով իրականացրեցին գունավոր հեղափոխություն։ Եվ ես մեղադրում եմ իհարկե ժողովրդին։ Ինձանից նեղանում են իմ մոտիկները, իմ ընկերները, իմ ծանոթները, որ ես սուր եմ արտահայտվում, բայց այսօր պետք է ժողովուրդը հասկանա։ Այն ժողովուրդը, այո, ունեն սպասելիքներ, չեմ մեղադրում, ամեն մարդ ուզում է ավելի լավ պայմաններում ապրի, բայց ժողովուրդը ուզեց մերժել նախկինը, շատ լավ, բայց դուք պարտավոր եք նայելու, որ դուք ինչպիսի մարդկանց եք բերում իշխանության։ Այսպիսի մարդիկ իրենց թերթերը չեն կարողանում ղեկավարել, տնորինել, ուր մնաց պետություն կարողանային տնորինել, այսինքն բացեք նրանց ուրեմն այսպես կենսակրությունները եւ նայեք, մեկը կյանքում մի հոդված է գրել, ասված գիտի ինչ հոդված, ասված գիտի երևի Wikipedia-ից կամ Wikipedia-ից վերցրել, Google-ով թարգմանել, չգիտեմ, բայց այդպիսի մարդ ինչպես կարող է պատգամավոր դառնալ։ Եվ հիմա, այսինքն, չիրականացավ այդ սպասելիքները, չէ՞ պարզ է։ Բայց նաև ես կարծում եմ, որ այստեղ պետք է լուրջ վերանայվի այս ընտրական օրենսգիրքը, թե սահմանադրության մեջ, ես չգիտեմ, որովհետև այս ժողովուրդը ունակ չէ ընտրություն կան, այս ժողովուրդը չունի այդ կիդակցված մակարդակը քաղաքական ընտրություններ կամ քաղաքական այսպես որոշումներ կայացնելու։ Սա մենք պետք է հստակ բացատրենք առանց նեղվելու, առանց նեղանալու։ Եթե նայենք մենք այս ամբողջ Հայաստանի ընտրությունը 91-ից, այս իրավիճակն է։ Լևոն Հերացիր, Քոչարյան Հերացիր, Նիկոլ հիմա Նիկոլ Հերացիր, լավ, մինչև երբ։ Այսինքն մենք ինչու փողոցային պետք է դառնանք, չեմ հասկանում։ Փողոց։ Որն է ձեր առաջարկը։ Իմ առաջարկը դա է, ինչպես որ դուք նշեցիք, երբ որ Ռուսաստանը այս տարածաշրջանում արդեն ընդլայնվում է, Սիրիայում տարավ հաղթանակ, Լիբիայում դերավարված չի այդ պայքարը, բայց ես վստահ եմ Ռուսաստանի հաղթանակով է ավարտվելու։ Մերձավոր Արևելքում, նույնիսկ Լիբանանում այսօր Ռուսաստանի այսպես հաշիվը անում են, այսպես ասած, եւ սա մեծ մերձավոր Արևելք է, այսինքն պարադոքսը գիտեք որտեղ է, ուրեմն Կոնդորիզա Ռայս ուրեմն մշակում է մի ծրագիր, մեծ մերձավոր Արևելք, եւ Հայաստանը այդ ծրագրի մեջ է, նրանք մեզ տեսնում են մերձավոր Արևելքի մաս, բայց մենք մեզ տեսնում ենք Եվրոմիության անդամ, այդ պարադոքսը տեսնում ենք։ Ուրեմն ես կարծում եմ, որ եթե այդպիսի միություն կա, մենք պետք է միանանք այ Ռուսաստանի Յադմեի եւ Հապկի շրջանակներում, եւ ես կարծում եմ այս տարածաշրջանը Ադրբեջանի խոսակցություն գա չէ այդ Յադմեի ուրեմն անդամակցության, ես տեսնում եմ այս տարածաշրջանը, եթե Ռուսիան կարողանա դիմագրավել
Թուրքիայի միջոցով ամերիկյան ներթափանցումը այս տարածաշրջան, նա ստեղծելու է այսպես եվրոմիության ֆորմատով ինչ-որ միություն, ռուսական այսպես միություն, և հիմա դժվարանում եմ ասել, եթե դա կլինի ռուբլին արժույթը և այլն, այդ անցնագրերը ես չեմ կարող հիմա ներկայացնել այդպիսի կանխադեսում անել, բայց ամենայն դեպս, եթե կա այդպիսի միութենական փորձ ինչ Ռուսաստանի գլխավորությամբ, մենք նախ եւ առաջ մեր անվտանգությունը առաջին հերթին, մեր անվտանգությունը ապահովելու համար մենք պետք է այդ միության մաս կազմենք, երկրորդ տնտեսական բնականաբար, եւ եթե մենք այդպիսի միության մաս կազմենք, բնականաբար այլ երկրներ մեզ կսկսեն այսպես ավելի լուրջ ընկալել, օրինակ Չինաստանը, Իրանը եւ այլն եւ այլն։ Ինչպես որ դա դեր ունեցավ որոշ հասով սովետական միության շրջանակներում։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես եմ շնորհակալ։